Հա, օքեյ, այո։ Ուրեմն ժողովուրդ ջան, բարլուս, ինչ էինք ասում։ Հիմա փորձում ենք ուղիղ հեռարձակում, մի հատ գնանք մեր էջում էլ ստրիմ անենք։ Այ, այ, այ։ Էլեն ջան, մի հատ իմ պրոֆայլ կմտնես, ընկեր։ Նենց հարցեր կտաք, չխճճվեմ։ Քանի սենց բզբզում ենք, էս էլ նայեն, Ալե ջան, մի հատ էսի, նայ։ Էսի մի հատ կարաս, էս ջասնան վերցնես, լինքը գցես Ազատության, ոչ, լավ, հələ plate-ում հիմա, հա։ Դե մի բան աս։ Ազատությունն է։ Աղջույն։ Ազատությունն է։ Չէ, էս մի իմեջն է։ Հիմա էսի կարանք Ազատության գցենք։ Ինչ անեմ հիմա։ Ազատության էջ կարաս գցես։ Նիսալինն է։ Ինչ ա նշանակում։ Չհասկացա, հիմա այս կոպի անեմ լինքը Ազատության։ Հա, հա, հա։ Էս լինքը։ Աս ջան, էս ուր փախար։ Yes, yes։ Ռուս Հա, հիմա Գցես Ազատություն։ Արտուր ստեքցեմ։ Չէ, հələ հիմա մի գցեք, Չէ, չէ, էսի լավ Այդ չի։ վտանգ չունի ոչինչ։ Դա չէ, պատրաստվենք հեսա, նորմալ տնենք, էսի ճնջենք ու այդի տնենք։ Արա դիր գցի մեջը։ Ո՞վ է կամանձիրը դրան ենթարկում։ Վախ։ Շորջ դիկը նայող կա, սպասեք։ Բարև ազգ։ Publish, publish։ Ուզում եմ տեսնեմ գնում է թե չէ։ Ա, գնա, ձեր ձայնն էլ է գնում։ Դե ես ուզում եմ լսեմ, նայեմ, սայթը բաց, սայթը։ Սայթն է դա։ Լինքը դրել եմ սայթում։ Այ, Հեսա, հրաշք։ Այ։ Ուղիղ եթերում։ Բայց հարց ունեմ ես քեզ մի հատ տալու, բանի մոդերացիայի հետ կապված։ Կգամ հիմա։ Հա, չէ, իմ ականջը։ Ահա, հիմա բռնի։ Նայել ենք։ Այ այս նախորդ Facebook-ին ովքեր էին հյուրերը քո։ Մոռացա։ Ովքեր էին։ Հայկ Նախորդ Բարսեղյանը։ Facebook-յան ասուլիսին Հայկ Բարսեղյանն էր իր թիմի անդամներից մեկի հետ։ Եվ ինչ էին առաջարկում։ Ովքեր առաջարկում էին դրամահավաք Գյումրու անօթևան ընտանիքներին աջակցելու համար։ Իրենց հաջողվել է, ինչ որ մի բանի Որոշակի հասել են։ գումար հաջողվել է հավաքվել, արդեն 180 հոգի այս պահին փաստորեն իրենց հաջողվել է, բայց դեռ ժամանակ ունեն, եթե ժամանակը մոտ 339 օր, եթե Այն է, իսկ կարող ես ասել քո Facebook ընդհանրապես որ ինչ ազդեցություն ունի։ Ընդհանրապես, եթե որևէ մեկը քո Facebook-ով ելույթ է ունենում, խնդրում է ինչ-որ մի բան, արդյունք տեսնում եք։ Կարծում եմ, որ այո, որովհետև հենց մեր ասուլիսից հետո կարծես տղաներին, չեմ հիշում որ երկրից, ինչ որ օգտատեր կլորի գումար էր փոխանցել։ Դրանից առաջ շատ են եղել նաև քննադատությունները, օրինակ հյուրերին։ Լևոն Իգիթյան, օրինակ, խոստացավ գալու չեկավ, բուռն արձագանք ունեցավ, ինքը դրանից տեղեկացել էր։ Իսկ օրինակ դու գոհ ես քո Facebook ասուլիսից։ Այո։ Հա, մտադիր ես շարունակել։ Մտադիր եմ շարունակել և Իսկ հաջորդ անգամ ում ես բերում ես ծրագրում։ Սովորաբար հյուրերին ընտրում ենք այնպես, թե այդ շաբաթ որ թեման է ավելի ակտուալ։ Գոնե մի երկու օր էլ անցնի, կտեսնենք որ թեման է ավելի ակտուալ և կորոշենք ում ընտրենք։ Հիմա գնանք Ռուզանի մոտ, Ռուզան, ողջույն։ Ողջույն։ Այսօր լրատվականը դու ես վարելու։ Եվ ինչ ունես, գլխավոր թեման ո՞րն է։ Դե նույն թեման է, էլի։ Կոալիցիա, հնարավոր կոալիցիա, դաշնակցություն։ Կոալիցիան, այսպես կոչված։ Դե դաշնակցականներին այսօր մի փոքր փակագծերը բացել են, որ լինելու է երևի կամ վաղ ամենայն հավանականությամբ, առաջիկա 1-2 օրերի ընթացքում, բայց մի փոքր փակագծերը բացել են և ասել են, որ փաստորեն լինելու է ճանապարհային քարտեզ, որտեղ այսինքն լինելու են երկրի առջև ծառացած խնդիրների բանալիները, այսինքն տրվելու են այն խնդիրների լուծումները, որոնց մասին այդքան խոսվում է և ժողովուրդը ցանկանում է, քննարկում է այդքան, և նաև Արծվիկ Մինասյանը նշել է, որ փաստորեն այդ համագործակցությունը ոչ թե մեկ տարվա է լինելու, այլ ավելի երկարատև, քանի որ այդ կոալիցիոն հուշագրում կամ համաձայնագրում լինելու են այդ բանալիները, որոնք կարող են օգտագործվել նաև այլ քաղաքական ուժերի կողմից։ Ռուզան, իսկ քիչ առաջ ես ընթերցեցի Հայկական ժամանակ, որ հաղորդում է, որ շատ հնարավոր է երեք նախարար, մի քանի մարզպետ, երկու մարզպետ և վեց փոխնախարար։ Փոխնախարար, այո։ Դե մամուլը շատ բան գրեց այս ընթացքում։ Որևէ վկայություն կա, որ այդ Հաղորդումը ճիշտ է, համապատասխանում է։ Որոշ տեղեկությունների համաձայն, այսինքն հստակեցումը երեք նախարարների մասով է գնում ամեն դեպքում, դաշնակցականները իրենք էլ չեն Այսօր դու թաքցնում։ ասում ես, որ շատ հնարավոր է իրենք էլ բերեն իրենց փոխնախարարներին։ Հնարավոր է, այո, բայց ինչպես Արծվիկ Մինասյանն է այսօր ասում, եկեք չշտապենք, ընդամենը 1-2 օր է մնացել, հավանաբար վաղը ինչ որ բան արդեն կունենանք Հյուր հստակ։ ունես այսօր, ով է հյուրը։ Ունենք այսօրվա հյուրը իշխող հանրապետական կուսակցության անդամ, պատգամավոր, պետաիրավական հանձնաժողովի նախագահ Հովհաննես Սահակյանն է, հենց նրա հետ էլ կզրուցենք։ Ինչ հարցեր ես տալու։ Դե կհետևեք լրատվական ծրագրին, կիմանաք, ամեն դեպքում կարծում եմ հետաքրքիր կլինի։ Դա համար այնքան էլ հեշտ չի լինի այսօր, չէ՞։ Եկեք այդպես չասենք, որ մեր հյուրը գա։ Ուրիշ ինչ ունես, ուրիշ ինչ ունես այսօր։ Շատ հետաքրքիր ծրագիր ունենք, գործընկերներս շատ հետաքրքիր նյութեր են պատրաստել, ռեպորտաժներ։ Բոլորը 10, 12, 12-ից ավել ռեպորտաժներ ունենք տարբեր թեմաներով, այնպես որ Որ կուզենայիր ընդգծել հատկապես։ Ես բոլորն էլ հետաքրքիր են, բոլորը քաղաքականից մինչև սոցիալական եւ մշակութային բոլորն էլ յուրաքանչյուրը մեր հեռուստադիտողներից մի հետաքրքիր մի բան կգտնեն։ Սոցիալական ո՞րն է ամենա, այսպես, կարևոր թեման քո կարծիքով այսօր։ Նոր Նարինեի հետ հենց իր թեման էինք քննարկում, կեղծ դեղերի հետ կապված։ Իր հետ խոսել։ Այո, եւ առողջապահության նախարարությունը առաջարկում է օրենքում փոփոխություններ անել եւ քրեական պատասխանատվության ենթարկել այն անձանց, այն գործարարներին, ովքեր կեղծ դեղեր են ներկրում։ Պարզվում է, մինչեւ այսօր նման քրեական պատասխանատվություն չկար եւ կարող էր տուգանքներ վճարելով կրկին դեղեր ներկրել։ Առավելագույն պատիժը, որ կարող է լինել, հնարավոր է ուղղակի լիցենզիայից զրկել, հետ կանչել շուկայից դեղերը, բայց դա որոշ ժամանակ։ Հիմա ես որ դեղ եմ գնում, ասենք թե այնտեղից, դա մաքուր դեղեր են, թե չէ։ Որտեղից։ Դեղատնից։ Այսօր առողջապահության նախարարությունը չի բացառվում, որ դեղատներում կարող են հայտնվել նաև կեղծված դեղեր։ Ուրիշ ունենք Քրքորյանի կտակի հետ կապված։ Այդ կտակի մեջ նաև Հայաստանի է։ Այո, նրա մտերիմը հանդիսացող Հարութ Սասունյանը մեզ հարցազրույց է տվել Ազատությանը եւ ասել է, որ այո, վստահաբար կարծում եմ, հաշվի առնելով նաև, որ անցյալում Քրքորյանը այդքան օգնել է Հայաստանին, այս անգամ նույնպես կտակում անպայման ինչ-որ որոշակի հատկացումներ նաև Հայաստանին կլինեն, այսինքն բարեգործական որոշակի ծրագրեր կիրականացվեն, բայց իսկ այն հաղորդումը, որ իբրև թե կտակով արգելված է, իշխանությունը որևէ կերպ չի կարողանալու տնօրինել այդ միջոցներին։ Դեռևս այդ մանրամասները չկան, թե կտակարարը ով է լինելու, այսինքն ում է հասցեագրվում այդ ծրագրերը, այսինքն այդ 2 միլիարդի մասին է խոսում Հարութ Սասունյանը, որ 2 միլիարդ դոլարի փաստորեն բարեգործությանը համար հատկացված գումար կա, թե որքանը Հայաստանին կհատկացվի, ինչպիսի ծրագրեր կիրականացվեն, ով կղեկավարի, սրանք հարցեր են, որ կարծում եմ առաջիկայում գուցե իմանանք։ Ուրիշ որևէ բան կուզենայի՞ր ասել, քո Շատ ունենք, թող մեր ունկնդիրները, մեր հեռուստադիտողները կարող են այսօր ժամը 8-ին միանալ ազատություն.am եւ մնացած մյուս հետաքրքիր իրադարձությունների մասին։ Շատ լավ ծրագիր ես վարելու, չէ՞։ Այո։ Իսկ տեսքդ մի քիչ այլ է լինելու, չէ՞։ Այո, եթերային։ Հիմա այսպես։ Լավ, ես գնացի։ Դե կարող ենք ասել, որ այո։ Իմիջիայլոց Աշոտը Բարսեղյան կոմենտներում շնորհավորում էր։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ այս ծրագիրը հիմա մենք շարունակելու ենք, դա հնարավոր դարձավ մեր Արթուր Պապյանի եւ Հայկ Ավետիսյանի օգնությամբ եւ Էլենա այստեղ մեր Չիլինգարյան, տեսնում եք, մեր Գարիկը Ազիբեկյան, այսպիսի մի հզոր թիմ ունենք, տեսեք, տեսեք։ Սա Ազատություն ռադիոկայանն է, որ ծառայում է ձեզ ամեն ժամ, ամեն րոպե, ամեն օր։ Ցտեսություն, շնորհակալություն։